կո ինստա լված վելուց հետո ֆիոնա, երկերս որ լսի ազիզ ընկերդ կհիանա, նենց ա կարաս ասես ընկերուհուդ մեզի միանա, կարաս ասես իկ տիրլնի համարը տե մորանա, սուպեր գերոյները չեն կարում մեր պես անհետանան, մաքսիմալ քիչ այսինքն մինիմալ կրիմինալ, կարող ա քայլեն փողոցով չորս հոգի հեղիանա, ինձի փոխույ միշտ է էլե չեմ է ուզե իմանալ, շատ արագա պրոստը կյանքը դարե արագ իմ համար, կեսի կեսը տենար պատահական մեկը սաղ մնար, ձևա ապե պատահական ձևա կամ է մահանալ, անմարդկային տանջանքների դժոխքների միանար, կոկո ինստա լված վելուց հետո ֆիոնա, ով որ կոխած ունի փողը փոխույ քանի միլիոնա, ես չգիտեմ չեմ իմացել չեմ է ուզում իմանամ, ինչը թաքցնելուց ազիզ մոտդ ոնց որ իզմենա, կոկո ինստա լված վելուց հետո ֆիոնա,